Գիրքնաում, գլուխ առաջին։ Նինվեի պատգամա, ելկեսացի Նաումի տեսիլքի գիրքը։ Նախանձոտ և վրեժխնդիր Աստված է Տերը։ Վրեժխնդիր է Տերը և բարկության Տեր։ Վրեժառնող է Տերը իր ոսոխներից և բարկություն պահող իր թշնամիների դեմ։ Տերը երկայնամիտ է և մեծազոր։ Եվ երբեք չէ արդարացնի հանցավորին։ Տիրոջ ճանապարհը մրիկի և փոթորկի մեջ է, և ամպերը նրա ոտների փոշին են։ Նա սաստում է ծովին և նրան ցամաքեցնում, և բոլոր կետերը չորացնում։ Թարամում են Բասանն ու Կարմեղոսը, և Լիբանանի ծաղիկը թարամում է։ Սարերը դողում են նրանից, և բլուրները հալվում են։ Երկիրը բարձրանում է նրա առաջին, նաև աշխարը և բոլոր նրանում բնակողները։ Նրա ցասման առաջին ով կկանգնե, և ով կդիմանա նրա բարկությունը բորբոքելիս։ Նրա սրտմտությունը թափվում է կրակի պես, և ապառաժները ճաքում են նրա առաջին։ Բարի է Տերը, ամբրոց է նեղության ուրումը, և նա ճանաչում է իրան ապավինողներին։ Հորդահոս հեղեղով պիտի վերջ տա նրա տեղին, և նրա թշնամիներին պիտի հալածե խավարը։ Ինչ եք մտածում տիրոջ դեմ։ Վերջ տվողը նա է։ Նեղությունը երկու անգամ վերջի կենա, որովհետև մինչև որ նրանք փուշերի պես խճճված են, և իբր իրանց գինիովը արփացներ, պիտի սպարվին բոլորովի ինչ որ հարդի պես։ Քեզանից դուրս եկավ տիրոջ դեմ չարություն մտածող անօրեն խորհրդականը։ Այսպես է ասում Տերը, թեև անդորեն ու այսքան բազմաթիվ, բայց և այնպես պետք է կտրվին, և նա պիտի անցնի, թեև ես քեզ նեղել եմ, այլևս չեմ նեղի, և հիմա պիտի նրա լուծը կոտրեմ քո վրայից, և կապերդ պիտի կտրեմ, և Տերը հրամայել է քո մասին, այլևս սերունդ պիտի չլինի քո անունիցը, քո աստվածների տանիցը պիտի բնաջին ջանեմ քանդակածն ու ձուլածո կուրքը, քո գերեզմանը պիտի շինեմ, որովհետև դու անարգ եղար։ Ահա սարերի վրա ավետիք բերողի ոտները, որ խաղաղություն է քարոզում։ Տոնիր, ով ուդա, քոտոները, կատարիր ուղտերդ, որ այլևս անորեն պիտի չանցնե քո միջովը, բոլորը բնաջին ջեղավ։ Գիրք Նաում, գլուխ երկրորդ։ Խորտակողը վեր գալիս քեզ դեմ, պահիր պարիսպը, ճանապարհին նայիր, մեջքդ պնդացրու, ուժդ շատ զորացրու, որովհետև Տերը ետ է դարձրել Հակոբի վայելչությունը, Իսրայելի վայելչության պես, որովհետև դարտակողները դարտակել են նրանց, և նրանց որդի ուրերը փչացրել են, նրա տղամարդների վահանը կարմրած է, քաջազումները որդան կարմիրով են ներկված, բոցացայտ պողպատով պատված է կարգը նրա պատրաստության օրը, և նոճի նիզակները ծածանվում են, փողոցներումը կատաղում են կարքերը, իրար են բախվում հրապարակներումը, նրանց երևույթը ջահերի պես է, կայծակների պես են վազվազում, նա հիշում է իր զորավորներին, նրանք գլորվում են գնալիս, շտապում են դեպի պարիսպը, և պատսպարանը պատրաստված է, գետերի դռները պիտի բացվին, և պալատը պիտի հալվի, և որոշվեցավ, որ նա գերության հանվի, և նրա աղախին ները ճչում են իբր աղավնիների ձայնով, իրան սրտերին ծեծելով, և Նինվե ջրերի ավազանի պես էր իր առաջի օրերից նիվեր, և նրանք փախչելիս, կանգնեցեք, կանգնեցեք կասեն, բայց ուշադրող չկա, արծաթ կողոպտեցեք, ոսկի կողոպտեցեք, և վախճան չունին զարդերը, ծանաբեռնված ամեն տեսակ ցանկալի սպասներով, դարտակ ու դարտակված ու դարտակացրված է, և սիրտը հալվում և ծունկերը դողում, և ամեն մեջքերը երերվում են, և ամենքի երեսը սպրտնում է, ուր է առյուծների բնակարանը, և կորյունների արոտատեղին, ուր որման էին գալիս արու առյուծը, մատակ առյուծը և առյուծի լակոտը, և վախեցնող չկար, առյուծը պատառում էր իր լակոտներին բավականանալու չափ, և խեղդում էր իր մատակ առյուծների համար, և լցնում էր որսով իր մորիները, և իր բնակարանները հափշտակությունով։ Ահա ես քեզ դեմ եմ,
ասում է զորաց Տերը, և պիտի ծուխով արեմ նրա կարքերը, և քո կորյուններին պիտի սուրնուտե, և երկրիցը պիտի քո որսը բնաջին ջանեմ, և այլևս պիտի չլսվի քո դեսպանների ձայնը։ Գիրք Նահում, գլուխ 3. Վայ արյունահեղանց քաղաքին, բոլորը լիքնը ստությամբ, հափշտակությամբ, որսը պակաս չէ, խարազանի շռինդը և անիվիշ առաջման ձայնը, և սրընթաց ձին ու ցնցվող կարգը, վերվեր խաղացող ձիավորը և թուրի պսպղոցը, և նիզակի շողշողոցը, և շատ վիրավորները, և մեռածների բազմությունը, և անթիվ դիակները, որոնց դիակների վրա գլորվում են, պորնկի պորնկությունների շատության համար, որ լավ շնորհալի է իբրև կախարդությունների տիկին, որ ազգերը ծախում է իր պորնկությունովը, և ազգատողները իր կախարդություններովը։ Ահա ես քեզ դեմ եմ, ասում է զորաց Տերը, և պիտի քո քղանցքը բանամ քո երեսին, և ցույց տամ ազգերին քո մերկությունը, և թագավորություններին քո աներգանքը, և քեզ վրա պիտի պղծություններ գցեմ, և քեզ խայտառակեմ, և քեզ հանդես պիտի դնեմ, և պիտի լինի, որ ամեն քեզ տեսնողը պիտի փախչե քեզանից, և պիտի ասե, ավերակ եղավ Նինվեն, ով պիտի ողբա նրա վրա, որտեղից որոնեմ քեզ համար մխիթարիչներ։ Միթե դու լավ ես Նովամոնից, որ շրջապատված ջրերով գետերում էր բնակվում, որի խրամը ծովն էր, ծովից էր նրա պարիսպը, եթովպացիք էին նրա ուժը, և եգիպտացիք, որ ծայր չունին, պութացիք և լիբեացիք քեզ օգնական էին, նա էլ պետք է աքսոր գնա գերությունով, և նրա մանուկներն էլ պիտի ջարդվին ամեն ճանապարհի գլխին, և նրա պատվականների վրա վիճակ պիտի գցեն, և նրա բոլոր մեծամեծները պիտի կապվին շղթաներով, դու էլ պիտի արփես, անհայտ դառնաս, դու էլ պիտի ապաստանարան որոնես թշնամուցը, քո բոլոր բերդերը թզենիներ են կանխահաս թուզերով, հենց որ թափահարվին, իսկույն կընկնեն ուտողի բերանը, ահա քո ժողովուրդը կանայք է քո միջումը, քո թշնամիների առաջին պիտի բացվին քո երկրի դռները, կրակը պիտի ուտե քո նիգերը, պաշարման համար ջուր քաշիր քեզ համար, պնդացրու բերդերդ, ցեխը մտիր, և կող տուր կավը, նորոքիր աղյուսի փուրը, այնտեղ քեզ կրակը պիտի ուտե, սուրը պիտի քեզ ջարդե, ջորյակի պես քեզ ուտե, բազմացրու քեզ ջորյակի պես, շատացրու քեզ մորեխի պես, դու շատացրիր քո վաճառականները երկնքի աստղերիցն ավելի, ջորյակը տարածվեցավ ու թռավ, քո թագակիրները մորեխի պես են, և քո զորավարները անթիվ մորեխների պես, որոնք ցուրտորը հանգչում են ցանգերի վրա, արեգակը ծագելիս չվում են, և չգիտակցվում նրանց տեղը թե ուր են, քնած են քո հովիվները, ով ասորեստանի թագավոր, պարկած են քո ազնվականները, ծրված է քո ժողովուրդը սարերի վրա, և ժողովող չկա, ամոքում չկա քո կոտրվածքի համար, անբուժելի է քո վերքը, ամեն քո լուրն լսողները քեզ վրա ծափ են տալիս, որովհետև ում վրա չի անցել միշտ քո չարությունը։